44 օրյա պատերազմի մասին արդեն 1 տարի է խոսում ենք, դեռ երկար տարիներ խոսելու ենք տապալումների, դրա ողբերգական արդյունքի, հետևանքների եւ հետագա տասնամյակին մեր սերունդներում փոխանցվող խնդիրների մասին, բայց հարցս բավականին կարճ է եւ ուղղված է Նիկոլ Փաշինյանին։ Գլխավոր հանգրվանային փուլերից մեկը պատերազմի վերլուծության համար, բնականաբար մեկնարկներ եւ դրան նախորդած իրադարձությունները։ Ես ուզում եմ շատ կոնկրետ հարցնել. Երբ ձեզ զեկուցվեց, որ պատերազմի շեմին ենք, կամ իրադարձությունները բավականին կտրուկ զարգացում են ապրել եւ բավականին մեծացել է պատերազմի հավանականությունը։ Այս տեսանկյունից շատ կարևոր կլիներ, որպեսզի դուք նշեիք ոչ միայն ամսաթիվը, այլ մոտավորապես ժամերը, որովհետև դրանից շատ ու շատ այլ դրվագներ է կախված։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պան վարչապետ։ Լրություն դալիճում, հարգելի գործընկերներ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ըստ էության պիտի արձանագրենք, որ այն, որ պատերազմի շեմին ենք, կարծում եմ Հայաստանի Հանրապետության ղեկավարներին զեկուցվել է շատ պարբերաբար, օրինակ մասնավորապես 2011 թվականի Կազանյան փաստաթղթի չստորագրումից հետո և 2018 թվականին վարչապետ դառնալուց հետո էլ այդպիսի զեկույցները եղել են պարբերաբար, որ ըստ տեղեկություններ կան, որ Ադրբեջանը նախապատրաստվում է պատերազմի։ Եվ այս ամբյոնից Սերժ Սարգսյանի արած հայտարարությունն էլ ա եղել, երբ որ ըստ էության ինքը ասել է, որ մենք այս պայծ սկսած ցանկացած պահի պետք է սպասենք պատերազմի։ Ես ասում եմ, որ երկու իրավիճակ տարբեր ենք։ Առաջին իրավիճակը հետևյալն է, որ երբ որ մենք այսպես կատարյալ խաղ վիճակում ենք, մեկ էլ տեղեկություն ա գալիս, որ պատերազմը հնարավոր է, այդ կարմիր բոլոր լույսերը վառվում են։ Իսկ երբ որ պատերազմը հնարավոր է եւ դա ակնհայտ է եւ անընդհատ հնչում են հայտարարություններ, որ այսա ռազմական ճանապարհով Ղարաբաղի հարցը լուծվելու, այդ պատերազմի մասին տեղեկությունները իրենք դառնում են սովորական լրահոսի նման մի բան։ Իսկ կոնկրետ ձեր ասածը, որ այ կոնկրետ շատ տեղեկություն, որը նաև շատ կարևոր է, նաև տեղեկության ֆիլտրումը, որովհետև կա տեղեկություն, գործնականում ամեն օր էլ գալիս է տեղեկություն, որ եկել է տեղեկություն, որ պատերազմը հնարավոր է, բայց հետո երբ որ ֆիլտրվում է, նաև ինստիտուտները ֆիլտրում են այդ տեղեկությունը եւ ի վերջո գնահատական են տալիս, դա ինչքանով է հնարավոր։ Իմ հիմա հիշողության մեջ արձանագրված է, որ սեպտեմբերի 27-ից 2 օր առաջ ինչ որ ռադիո բաներ կլանում էր տեղի ունեցել մի նախադասություն, որը շատ այդպես այդ առումով վստահելի էր թվացել։ Դա տեղի է ունեցել, ես հիմա 1-2 օր առաջ, բայց դրանից առաջ անընդհատ եղել այդ տվյալներ, որ պատերազմ ա լինելու, որ Ադրբեջանը ըստ էության 2016 թվականի պատերազմից հետո էլ ըստ էության քաղաքական ուղեգիծը շարունակել է եւ այդպես շարունակ։ Բայց ես հիմա ուղղակի ուզում եի դալիճում հնչած 1-2 հարցադրման էլ պատասխանեմ, որից դալիճում խոսվում է Արցախի սուբյեկտայինության նվազման մասին, ես զարմանում եմ, որ դրա մասին Հայաստան Դաշինքն է խոսում ընդհանրապես։ Կներեք, դուք եք Արցախին բանակցային սեղանից դուրս թողել։ Դուք եք դուրս թողել 1998 թվականին, եւ դա միջազգային օրեն արձանագրված փաստ է։ Այդ Արցախի, կներեք, որ ասում եք, Արցախի 79%-ը տարածքի վանարած է, օկուպացված է։ 72%-ը։ Բա կներեք, այդ տարածքի 72%-ը, որ ձեր իշխանության օրոք բանակցային սակարկության առարկա էր, ու դուք դրա մասին գիտեք, ինչի ձեն չէիք անում։ Կներեք, էլի պտի ասեմ, որ ձեր խմբակցությունը 2010 թվականին Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքին կողմ էր քվեարկում, որտեղ գրած է, որ Փելասարը
Թելասարը այն վերևով անցնում է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը, ինչի կողմ քվյարկում։ Դեմ քվյարկեիք, կամ ընդհանրապես ես վերջերս մի քննարկման ժամանակ մեր մասնագետները շատ հետաքրքիր բան ասացին։ Ընդհանրապես ինչ կապ ունի Ադրբեջանի սահմանը։ Գրեիք, որ ստեղ շուրնուղ գյուղնա վարչական սահմանը ավարտվում է Հայաստանի Հանրապետության պետական սահմանին։ Ինչ է գրել Ադրբեջանի, Ադրբեջանի պետական սահմանը։ Թույլ տանք արձագանքի պան վարչապետ, արձագանք պան 79%-ը, 30 տարի բանակցել են բանի, որ ոնց վերադարձնեն, դա իմեկ էլ են ասում են 79%-ը, լրություն դալիջում, 2%-ը օկուպացվածը։ Մի անգամ հայտարարություն արել եք դրա մասին։ Բա այդ ինչի՞ չեք ասել, բա մեր կարծիքով դավադրությունն է կազմակերպում, որովհետև իշխանությունը բաց այդ ասել է այդ ամեն ինչի մասին։ Չի ստորագրել, բա մեզ է մեղադրում եք ստորագրելու մեջ, ասում եք պատերազմը ինչի չեք կանգնեցրել։ Բա դուք չգիտեք, որ պատերազմը կանգնեցնելու գինը այլ բոլոր տարածքները վերադարձնելու համաձայնություն տալն էր։ Ավելի շուտ առաջիկայում փաստերը կբացահայտվեն և կտեսնենք ավելի շուտ կանգնեցրել եք, թե չէ։ Կամ որ ամսի 19-ը եկել էր ձեր խմբակցության հիմա ազգային ժողովի փոխնախագահը, որ ասում է, այս գնով գնում են պատերազմը կանգնեցնելու, ինչի էին ասում, վայ, բա տենց ոնց կլինի, բա, եւ այլն, եւ այլն։ Լրություն դալիջում, ես իրեն չեմ լսել, ասեմ այո։ Պարոն վարչապետ, Տիկին Խամոյան, պարոն Վարդևանյան, հարգելի գործընկերներ, պարոն Աբրահամյան, խնդրեմ արձագանք, ասում եմ, եթե ուրեմն կներեք, եթե դուք հիմա ասում եք, որ 72%-ը Արցախի Հանրապետության օկուպացված է եւ այլն, եւ մենք տվել ենք, դուք ուրեմն 98 թվականից մինչեւ 2016 թվականը ձեր կուսակցությունը կոնկրետ բանակցելիս է եղել հայրենիքի 70%-ը հանձնելու մասին։ Դուք 72, դուք մի անգամ հայտարարություն չեք արել։ Լրություն դալիջում, դուք ձեր իշխանությունը, լրություն դալիջում չեք եղել։ Լրություն դալիջում, պարոն վարչապետ, թույլ տանք արձագանքի։ Կամ եկել եք սուբյեկտության մասին եք խոսում, մի րոպե սպասեք, սուբյեկտության մասին եք խոսում։ Լրություն, բա 98 թվի, որ գալիս էիք իշխանության, Ղարաբաղի բանակցությունների սեղանից դուրս թողելու ժամանակ, այն ժամանակ Ղարաբաղ չէր, Արցախ չէր, հայրենիք չէր։ Ես որքան հասկացա, բանտից թարմ դուս էիք եկել, իշխանության էիք հասնում, Ղարաբաղի մասին մոռացել էիք։ Պարոն վարչապետ, մի վարկյան, խնդրում եմ, լրություն դալիջում, ես որքան հասկացա, միակ ռեալ փաստարկը ժամանակի սպառվելն է։ Պարոն Աբրահամյան, խնդրում եմ արձագանք։ Դուք երբ եք գալիս խոսալու, դուք փողոց եք դուրս գալիս, հրավիրում եմ, դուք վիրավորանքներով եք զբաղված, կոնկրետ առաջարկություն հնչեց, հրավիրում եմ, հրավիրում եմ, եկեք խոսանք։ Եղբայր, հրավիրում եք, մի հատ ասեք, որ ինձ եք հրավիրում, խոսանք, իսկ ո՞վ է երբևէ խոսելուց հրաժարվել, ո՞ւմ եք հրավիրել։ Լրություն դալիջում, մի վարկյան, հերթով, գոնե հերթով։ Իմ ոչ հեռախոսի համար գիտեք, ոչ ընդունանի համար գիտեք, ոչ կառավարության հասցե գիտեք, ոչ օգնականի համար գիտեք, Այնուամենայնիվ եկեք արձանագրենք, որ առաջին անգամ է, որ ընդդիմության կողմից կոնկրետ առաջարկ է հնչում նստել զրուցել, որովհետև այլ տարբերակներ մեջ բերելը եւ ասելը մենք հրավիրել ենք այս անձին կամ մյուս անձին լսում, դա ճիշտ չի։ Հազար ներողություն։ Եվ հարցեր եք տալիս, իմանալով, որ դրմբաց ռեժիմով այդ հարցերին պատասխանել դժվար է։ Փակ, հետո պարզվում է, որ չեք գնացել ձեր գաղտնիության, դոստոպները եղավ, ստացել։ Այդ մասն եք խոսա, մի րոպե, կներեք, հազար ներողություն, ես մի քիչ հնչեց, պարոն Ռուստամյանը ասեց, բա դրա համար ենք ասում, նստենք, խոսանք, ես ասում եմ հաճույքով, նստենք, խոսանք։ Եկեք արձանագրենք, Տիկին Գյուրեղյան, մի վարկյան, եկեք արձանագրենք, որ առաջին անգամ նման առաջարկ է եղել, եւ ես որքան հասկանում եմ, վարչապետի կողմից նման համաձայնություն կա։ Պարոն Աբրահամյան, արձագանք եք, խնդրեմ։
Ես չգիտեի որ ընդհանրակարգային փոփոխություններ արել են։ Եվ կներեք, ես երաշխավորում եմ, որ դրամփակ փոսակցության ժամանակ բան չի լինի։ Լրի ուրիշ խոսակցություն կգնա, ուրիշ տոներով, ուրիշ բաների մասին։ Հա, Մամիջանյան։ Եվ ըստ էության։ Ես ընդունում եմ Պետք է ամեն առաջարկը եւ հրավիրում եմ ձեզ ամբողջ երկու ընդդիմադիր խմբակցություններին հրավիրում եմ հանդիպման ամբողջ կազմով։ Բան վարչապետ։ Իշխանականին էլ։ Բան վարչապետ։ Պատգամավոր արձագանքի իրավունք ունի, բան վարչապետ։ Բան Աբրահամյան, խնդրեմ։ Թողեք մի քիչ մենք խոսանք, թե չէ ամբողջ օրը դուք եք խոսում, մեզ խոսելու հնարավորություն չեք տալիս։ Ես այնուամենայնիվ ուզում եմ վերադառնամ մեր թեմային, որտեղ շատ կարևոր եմ ինքը համարում։ Հիմա դուք տեսեք, ասում եք տարբեր փուլերում պատերազմի հավանականության մասին եղել են տեղեկություններ, բայց այդ տեղեկությունները, որոնք ստացվում են ամենատարբեր աղբյուրներից, սկսած ձեր նշած ռադիո հեծախուզությունը, վերջացած մնացած բոլոր կանալները, դրանք վերջնարդյունքում վերլուծություն են դառնում, որտեղ նշվում է, արդեն տրվում է ռիսկերը, գնահատականները եւ այլն եւ այլն։ Ընդ որում, տարբեր ժամանակահատվածների համար, երբ որ նշվում եք, որ 2011-ին ա եղել, 16-ից առաջ ա եղել, 15-ին ա եղել, 18-ին ա եղել, այդ համապատասխան իրադրությունը ենթադրում է նաեւ պետական կառավարման ապարատի եւ հատկապես զինված ուժերի համապատասխան վիճակին բերելը։ Հիմա եթե դու 25-ին ունեցել եք այդ տեղեկատվությունը ռադիո բերեխվատի, ունեցել եք տեղեկատվություն, որը բաց էր, օրինակ Ադրբեջանում համատարած մոբիլիզացիա, կամազների, պիկապների, մեքենաների հավաքագրումներ, թուրքերի հետ արդեն 1.5 ամսվա զորավարությունների շղթա, այսինքն գործոններ, որոնք ըստ էության շատ ավելի հավանականային ու շատ ավելի մոտեցնում էին պատկերը ձեզ։ Ես ուզում եմ հասկանամ, եթե նույնիսկ եղել է տեղեկատվություն, որին դուք 100%-ով չեք հավատացել կամ չեք վստահել, ինչու ձեզ ապահովագրելու համար, ինչի Հայաստանը եւ Արցախը ապահովագրելու համար պետական կառավարման համակարգը եւ զինված ուժերը պատրաստության համապատասխան վիճակի չեք բերել։ Նույնիսկ եթե դուք կասկածներ ունեիք, որ կարող էր պատերազմ չսկսվեր։ Գիտեք, զինված ուժերը ունեն կիրառման պլան։ Եվ զինված ուժերը գործում են ըստ կիրառման պլանի։ Էնպես չի, որ սուբյեկտիվ ցանկությունով մեկ է զինված ուժերը հանում ես եւ այլն եւ այլն։ Այսինքն ինստիտուտ է այնուամենայնիվ։ Եթե ինստիտուտ է, հետո հետ կդառնանք, կտեսնենք այդ ինստիտուտը ոնց է աշխատում։ Եվ այո, կա կիրառման պլան, կան անհրաժեշտ ընթացակարգեր, եւ այդ ընթացակարգերը պետք է աշխատեն։ Ստեղ ապահովագրել, չապահովագրելու մասին չի։ Հիմա նույն զորավարժությունների մասին եք ասում, բայց օրինակ ինձ զորավարժությունների մասին տեղեկություն են տվել, հիմա ես հեսա միոնից չեմ կարող ասել ինչ տեղեկություն են տվել, որովհետեւ չեմ կարծում, թե պատե է։ Այո, բայց եղել է գնահատական, իհարկե, ես ինքս եմ ունեցել այդպիսի գնահատական, այդ գնահատականը ինձ էլ են ասել այդպիսի գնահատական, ես էլ եմ այդ գնահատականը կիսել եմ։ Շնորհակալություն։